Հիմա գիտեք, կարելի է այդ խաղաղության պայմանագրին անվանել վարդերի մասին պայմանագրեր, անգամ զիջումների ինչ-որ ցավագին բաների գնով, բայց ուղիղ բանակցեն և Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Իսկ որտեղ է գրված այդ զիջումների չափը տեղը 1, որտեղ է գրված, որ քո զիջումները նրա մոտ չի գրգռում ախորժակը և պահանջում նոր զիջումներ։ Ոչ թե ճանապարհին է դեմ, այլ ռուսական վերահսկողությանը։ Այո, բնականաբար։ Ավելի եթե կոնկրետացնեմ։ Բնականաբար։ Ահա, եթե արևմուտքի մասով, հա, միջանցքը փաթեթավորում է պարզեցած ռեժիմ բառով։ Այդ որտեղից է այդ վստահությունը, երաշխիքը, որ Ադրբեջանին իր գործողությունների մեջ պահողա լինելու որևէ ստորագրած նոր թուղթը։ Այս ձեր ասած դաշինքը պայմանական Հայաստան արևմուտք կարողացավ դիմագրավել էթնիկ զտմանն ու հայրենազրկմանը ուժային կենտրոնների բախման վրա իրականացվող քաղաքականության պարագայում մնում ես ոտատակ։ Չկան հարցեր Ռուսաստանի դաշնության։ Այնքան նույն հաջողությամբ պրովոկացիա կարա դիտվի, եթե դուք ձեր տանը, տան պատուհանի վրա օրինակ արատ լեռը նկարեք։ Հետո, եթե դա կլինի անկախ երկիր, կմնանք որպես պետություն, երևի դա կանվանենք չորրորդ հանրապետություն։ Հայաստանը չի կարողանում դուրս գալ աշխարհաքաղաքական, այս դեպքում նաև գոյաբանական ընտրության անվերջանալի թվացող ցիկլից։ Խաղաղությունը մեր արտաքին քաղաքականության առանցքում է, դե իսկ թշնամին մեր սուվերեն տարածքում։ Բարև ձեզ, ես Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր կփորձենք վերլուծել այս պահի իրադրությունն ու հնարավոր զարգացումները։ Հայաստան վերլուծական կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեկարյան, բարի գալուստ կիզակետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերին։ Շնորհակալ ենք մենք։ Պարոն Բեկարյան, մի դիտարկումից սկսենք, եթե թույլ կտաք։ 3 արդ ժամանակ տարի էր ամփոփում։ Ավանդաբար նախկին արտգործնախարարն են այդպես այլ բացման խոսքում բլոկներով անդրադառնում են ինչ ենք արել որ ուղություններով։ Եվ առաջին անգամ Հայաստանի պատմության մեջ իմ հիշողությունը հաստատից չի դավաճանի, այդ բլոկներում չկար Հայաստան-Ռուսաստան հարաբերությունը։ Մեկ բառով անգամ, հետո լրագրողները հարց տվեցին, դա արդեն ուրիշ։ Մեկ բառ չկար։ Շատ խորացված Թուրքիա, խորացված Ադրբեջան, խորացված Եվրամիություն, առանձին Ֆրանսիա, Գերմանիա, Հնդկաստան, Չինաստան, ընդհանրապես Ճապոնիա։ Բոլորի մասին կար Սիրիա եւ այլն։ Ինչի մասին է սա խոսում։ Ինչ է, չկան այդ հարաբերությունները, կան Երևանը չի ուզում ասի, այդ ռազմավարական դաշնակցությունը արդեն թղթի վրա է միայն։ Տեսեք, չկան հարաբերությունները արտահայտությունը ինձ թվում է շատ սուր կլինի եւ ինչ որտեղ ոչ տեղին, որովհետեւ հարաբերությունները այսպես թե այնպես կան եւ գոյություն ունեն։ Օրինակ, հա, պարզագույն ձեզ օրինակը բերեմ, տեսեք, մենք ինչքան արտահանում եւ ներմուծում ունենք Ռուսաստանի Դաշնության հետ, այսինքն տնտեսական բլոկը հարաբերությունների այսպես թե այնպես կա։ Մշակութայինով ինչ որ բաներ այսպես թե այնպես կան։ Այ եթե մենք անդրադառնանք քաղաքական երկխոսությանը, արդեն կհատվենք ձեր ասացին, հա։ Այսինքն ոչինչ չի եղել նշանակալի, որ մարդը ասի արգոսնախա։ Ու կամ, այսպես ասեմ, հա, կամ չի եղել նշանակալի, իսկ ընդհանրապես չի եղել, երևի ինքնես էլ հետևում ենք, տեսնում ենք, հա։ Եվ դա ոչ մի լավ բանի մասին չի խոսում իհարկե, հա, կամ ինչն էլ որ եղել է, փորձ է արվել անտեսել եւ դրանով որոշակի մեսիջ տալ, հա։ Այսինքն քաղաքական երկխոսության մակարդակը, որակը այսօր հենց այդպեսին է։ Եվ ես ա շատ ցավով եմ արցանագրում, շատ ցավով եմ արցանագրում, որովհետև դա որևէ կերպ նորմալ չի։ Այդպիսին զրոյին մոտ, պարոն Բեկարյան, քաղաքական երկխոսության իմաստով, եթե ոչ մի բառ չի ասում արտգործնախարարին, դե հիմա տեսեք, ինչ ենք մենակ հենվում նրա վրա, որ իր արտգործնախարարը, չնայած օրինակ ինքն խոսում է, բայց նո վերցրեք նայեք օրինակ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի վերջին ասուլիսը եւ դեպի Հայաստան, դեպի Արցախ, դեպի բանակցային գործընթաց տրված այդ բոլոր ուղերձները։ Այդտեղից կարելի է որևէ բան քաղել որպես օրինաչափ նորմալ համարժեք քաղաքական երկխոսություն։ Համարժեք ռազմավարական դաշնակցություն։ Այո, առավել եւս ռազմավարական ուրեմն դաշնակցություն։ Այսինքն սրա ուղերձը մենք ստանում ենք ամենօրյա կտրվածքով։ Ես նույնպես եմ ասում, ես տարանջատում եմ հարաբերություններն ու քաղաքական երկխոսությունը եւ կարծում եմ, չնայած որ շատ բարձ պատկերացում եք, չէ՞, թե հարաբերությունների մեջ քաղաքական երկխոսությունը ինչ կարգի անհրաժեշտություն է եւ ինչ իր մեջ կարեւորություն ունի։ Բայց ամեն դեպքում մենք ունենք այս փաստը այսօր։ Շատ ցավալի եւ ծանր փաստը։ Եթե կարճ ասենք, դա ինչ է մեզ խոստանում լավ կամ վատ իմաստով։
Ուրեմն, գիտեք ոնց, ցանկացած իրավիճակում որևէ հարաբերության չգոյություն, փչացում, տապալում, ավիրում, անկախ որ կողմի մեղքը դրանում ինչքան, հա, ոչ մի լավ բանի չի բերում, բնականաբար։ Հիմա սա մեր դեպքում ունի բազմապատիկ էֆեկտ։ Այդ բազմապատիկ էֆեկտը շատ պարզ կարելի է պատկերացնել, հաշվի առնելով այսօր աշխարհում տիրող իրավիճակը։ Աշխարհը ինքնին ամբողջ երկրագունդն է վերածված արդեն թեժգոտու, հա։ Ուրեմն իրավիճակը նույն մեր տարածաշրջանում, որպես դրա մի պրոյեկցիայի մաս, մեր անվտանգային խնդիրները եւ անվտանգային խնդիրներում հստակ պատկերացում է, որ առանց արտաքին բաղադրիչի մեր անվտանգությունը առավել քան խոցելի է։ Եվ եթե մենք սրան գումարում ենք, որ ոչ մի ստեղծած իրական այլընտրանք չկա, այսինքն կա դաշնակցային ռազմավարական հարաբերությունների թղթի վրա Ռուսաստանի հետ զրոյացում քաղաքական երկխոսությամբ, բայց չկա ոչ մի այլ ընտրանք, դա արդեն մեր վիճակը պատկերացրեք, էլ ինձ թվում է այս ողջ բանաձևի ներքո այդ վիճակ դուրս բերել է ողբերգական վիճակա, եթե այսպիսի արտահայտություն օգտագործել։ Լավրովի նշատակեցիք, Լավրովը միջանցքի վրա շատ կանգառավ, բառը չկիրառեց իհարկե, բայց ասաց, որ Սյունիքով ճանապարհ տալը ձեռնտու է Հայաստանին, այսինքն գալիս ենք այն եզրակացության, որ բացի Ադրբեջանից ու Թուրքիայից Ռուսաստանն էլ է կողմ, բայց մի բայցով, որպեսզի վերահսկի։ Դեմը մինչև այժմ Իրանը մի որոշ փուլ ուժեղ է, դեմ մի որոշ փուլ թույլ է դեմ, եւ առերևույթ դեմ է, կարծես թե արևմուտքը, հատկապես Հայաստանի իշխանություններն են դա շատ շրջանառում, բայց առերևույթ բառը կարծեմ պատահական չեմ ասում, բայց այդ դեմ լինելով որքան ինչքան խորը եւ երկար դեմ կլինի արևմուտք, եթե այսպես ձևակերպենք, այսինքն մենք կարող ենք կարճել արևմուտքից եւ Հայաստան ու արևմուտք դաշինքով կանխել այդ միջանցքը, դաշինքով չասեմ, գործակցությամբ, որքանով ինքը կմնա այդ դեպքում։ Այսինքն կարծում եմ ձեր հարցը երեք բաղադրիչ իր մեջ ունի, այսինքն մի բաղադրիչ կողմերի շահերը, հիմա կփորձենք շատ արագ իրար հետ անցնել դրանով, երկրորդը կողմերի մանիպուլյացիան, որը նույնպես այս պարագայում շատ էական է հասկանալ, պատկերացնել եւ դուրս բերել իրականությունը այդ բոլոր հնարավոր շահարկումներից, եւ երրորդ բաղադրիչ ձեր ասած պայմանական Հայաստան արևմուտք դաշինքը, հա, փորձենք հերթով գալ, որտեվ ինքը բավականին հարցը ծավալուն է։ Ուրեմն շահերի տեսանկյունից արևմուտքի համար բավականին լուրջ շահերի դաշտում, հա, որպիսի ռուսական ազդեցությունը, ներկայությունը վերանա կամ թուլանա մեր տարածաշրջանից։ Հիմա այս պարագայում, երբ որ ստորագրված փաստաթղթում նույն այդ ճանապարհի Ադրբեջանի արևմտյան շրջաններ Նախիջևան հետ կապված կա ֆունկցիա ռուսական ՖՍԲ-ի վրա, հա, հետևաբար սա արևմուտքի համար իր իմաստով մարտահրավեր է, որ եղածը չենք կարում իջեցնենք, շատ դժվարությամբ ենք իջեցնում, ներգրավվածությունը, ներկայությունը, ազդեցությունը, մի հատ էլ նոր գործիք ավելանում ճանապարհի վրա։ Իհարկե, այսինքն սա արևմուտքը դիտարկում է իր համար որպես մարտահրավեր, ինքը որտեղ նայում է Ռուսաստանի դերակատարման համատեքստում խնդրին։ Այսինքն կդերեք ոչ թե ճանապարհին է դեմ, այլ ռուսական վերահսկողությանը, ավելի եթե կոնկրետ ասեմ։ Բնականաբար, ահա, եթե արևմուտքի մասով, հա, ուրեմն, բայց այստեղ մենք արևմուտքից պիտի տրոհենք, առանձնացնենք, կան այդպիսի խնդիրներ, սա դրան շարքում է, որտեղ Թուրքիայի ուղակի շահը եւ արևմուտքի ուղակի շահը իրար հետ չեն համընկնում, հա։ Թուրքիայի համար շատ կարևոր է այդ ճանապարհի գոյությունը, լավագույն դեպքում թուրք-ադրբեջանական տանդեմի վերահսկողությամբ, ուրեմն միջին դեպքում, հա, իմիտացիայով, որ դա Հայաստանի վերահսկողությունն է, բայց ձեռք բերած պայմանավորվածություններ պարզեցման եւ այլը եւ այլը, վատագույն դեպքում գոնե առնվազը նույն ռուսական ներկայությամբ։ Մինչև տեսնենք ինչ կլինի, ինչպես Արցախի պարագայում։ Օրինակ, այսինքն սա թուրքական մոտեցումն է որպես այդպիսին։ Իրանի պարագայում, ուրեմն, միջանցք գաղափարը Իրանի համար պրոբլեմատիկ է, որովհետև այդ միջանցքի իրավական ինչ-որ կարգավորիչներ է լրացուցիչ նախատեսում, որը տարածքային ամբողջականության հետ հատում է տալիս, եւ գումարած, եթե զուտ պարս քարտեզը հիշեք, հա, այսինքն Հայաստան-Իրան կոմունիկացիան էլ խաչի նման ծածկվում է այդ ճանապարհով որպես այդպիսին, եւ հետեւաբար Իրանը այստեղ շատ լուրջ խնդիր ունի, եթե դա հանգարց լինի թուրք-ադրբեջանական տանդեմի վերահսկողության ներքո։ Ռուսականի գոյությամբ Իրանի խնդիրը այդքան էլ կրիտիկական չի որպես այդպիսին։ Այսինքն Իրանի վախերը առավելապես կապված են, որ չդառնա ամբողջ միջավայրում
զարգացում է այնպիսին, որ դա ասի թուրք-ադրբեջանական տանդեմին, եթե փորձենք այսպես ասել։ Այսինքն միջանցքը բացառելու հարցում, չէ՞, Երևանը ամեն օր պնդում է, երեք էլ պնդես, որ չի լինելու, մենք չենք քննարկում։ Այսպես ասենք, մեր դաշնակիցն ով է, միջանցքը թույլ չտալու, ընդհանրապես միջանցք թույլ չտալու, այս սովորական իրավազոր ճանապարհ։ Ուրեմն տեսեք, եթե խոսքը վերաբերում է նրան, որ չլինի նոյեմբերի 9-ի 10-ի փաստաթղթով ամրագրված տարբերակով, այսինքն Ռուսաստանի գոյությամբ, հա, օտարի վերահսկողությամբ, այդտեղ արևմուտքը պայմանական, ասենք, դաշնակիցը, բայց ձեր հարցից միանգամից երկրորդ հարցն է բխում, հա, այդ դաշնակիցը ի՞նչ է պատրաստանել դրա համար եւ պատրաստ է արդյոք, այսինքն ուր է պատրաստ եւ ի՞նչ, այսինքն եթե խոսքը վերաբերում է հայտարարությունների մակարդակին, լավ, եթե խոսքը վերաբերում է Հայաստանի իշխանություններին բլիթով մտրակով անընդհատ հետ պահելուց այն մյուս ճանապարից, լավ, իսկ կա արդյոք պատրաստակամություն նույն այդ ամեն ինչի համատեքստում անվտանգություն ապահովելու լայն իմաստով Հայաստանի, մասնավորապես նաև այդտեղ եղած սրացումների, զարգացումների եւ այլի հետ։ Կա, իսկ մենք նման փաստ ունենք որպես այդպիսին։ Ես էլի կարող եմ բերել տարբեր օրինակներ դրսում, հա, որը հենց հիմա մեր աչքի առաջ տեղի ունենում։ Ունենք խիստ հայտարարություններ Սենատի բանաձև, չգիտեմ, Մակրոնի հայտարարությունն ու Ֆրանսիայի վրա եկ մի քիչ, ու եւ վերջում պետ դեպարտամենտի վերջին սուր հայտարարություն։ Ուրեմն, ես ձեզ ասեմ հետեւյալը, հա, կիրառական քաղաքականության մեջ գործիքների չափման միավորը շատ դեպքերում հենց կողմի պահվածքով է պայմանավորված։ Ադրբեջանը, եթե լուրջ են կարեր եղած բոլոր հայտարարությունները, մենք ականատեսը կլնեինք այն պահվածքին, ինչին է սոր ականատեսենք։ Այդը բորելի մորեց։ Շատ ծանրակշիռ։ Մենք ականատեսը կլինեինք այն պահվածքին, ինչին մենք այսօր ականատեսենք։ Ուրեմն տեսեք, ագրեսիաները, բլոկադան, ուրեմն էթնիկ զտումը, հայաթափումը Արցախի, Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ արկա փաստացի ագրեսիան և սուվերեն տարածքից ինչ որ հատվածներում ադրբեջանական զինուժի գոյությունը, հռետորաբանության մեջ ագրեսիայի մյուս փուլերի շատ հստակ ուղերձները, եւ այս պարագայում դուք կեցվածքի փոփոխություն եք տեսնում այդ հայտարարությունների ֆոնին։ Ավելի սրացում եմ տեսնում։ Այսինքն ձեր հարցի պատասխանը հենց այս պարագայում, եթե ադրբեջանի մոտ կա շատ հստակ երկու զգացողություն, անպաշտպանություն եւ առավելապաշտություն, և որքան քայլեր են արվում նրան ընդառաջ, հրեշի օրինակն է, էլի, այսինքն որքան մատուցվում են զոհերը ճակերտավոր, այնքան մեծանում է ախորժակը։ Մենք այդ գործընթացում ենք արդեն բավականին երկար ժամանակ, ի դեպ։ Եթե միջանցքի թեման ամփոփենք, ձեր ամբողջ ասածը արևմուտքի վերաբերմունքը եւ այլն, ռուսների ցանկությունը ամփոփելով, կարող ենք ասել, որ գոնե այս պահին մենք քիչ շանսեր ունենք խուսափելու օտարի վերահսկողությամբ ճանապարհից, քան ավելի շատ հավանական է մեզ համար ոչ ձեռնտու սցենարը։ Տեսեք, ուրեմն եթե մենք հիմա նայում ենք զարգացումներին, մենք չանդրադարձանք շահարկումների էլեմենտին, հա, այստեղ շահարկումների բավականին լուրջ դաշտ տղա, որը նաև ձեր հարցի պատասխանն է իր մեջ պարունակում, հա։ Ուրեմն տեսեք, Ռուսաստանի Դաշնության արտգոսնախարարը խոսեց այս թեմաներով անընդհատ հենվելով նոյեմբերի 9-ի 10-ի տղրահարչակ Երակոմ հայտարարության վրա։ Էմի անգամից պարզ հարց է, չէ՞, առաջանում, այդ մյուս կետերը նորմալ տեղը տեղին արել է, այս կետի վրա ասենց հղվում է առանց ինվերցիրած։ Ну չի ստացվում, չէ՞, այսինքն ստեղ կա տրամաբանության շատ հստակ բեկում կա տրամաբանության։ Այսինքն ես հասկանում եմ, որ դա կարող է այն լսարանի համար ռուսական միջազգային եւ այլն, բայց լավ։ Այսինքն մի հատ թուղթը դրեք սեղանին նորից, հլը մի հատ այդ բոլոր հոդվածներով անցեք։ Այդ որումա պարտավորությունները կատարված, որ այս մեկում ձեր մոտ հարցերը առաջացնում, հա, այսինքն շատ աննորմալ վիճակ է, սրա մասին բազմից առիթունեցել ենք խոսելու, է սկսած հումանիտար խնդրից, այսինքն նույն գերիների եւ պահվող անձանց վերադարձի հարցից սկսած։ Էլ չեմ ասում, ուր են արցախցիները, ամենագլխավոր կետը դրա մասին է, չինի մի քիչ, այսինքն հետեւաբար սա մեջ կա մանիպուլյացիայի էլեմենտ, ուրեմն արևմուտքը, որը որևէ կերպ այս ողջ ընթացքում չէր ուզում տեսնել այդ ստորագրված փաստաթուղթը եւ իր կարծիքով աչքերը փակելով իրավիճակը փոխում, էլի մանիպուլյացիա է, այսինքն պատերազմը կանգնացվել է Ռուսաստանի կողմից, այդ փաստաթուղթը ստորագրվել է, դուք հիմա եթե տանում եք հարթակ եք փոխում, դարձնում եք Միացյալ Արևմտյան Ամերիկյանը կամ Եվրոպականը, հա, և չկա համագործակցություն ուժային կենտրոնների մեջ, այսինքն այդ վերմակը վրաներդ քաշելով այլընտրանք եք լուծել,
իհարկե ոչ, այսինքն հետևաբար ստեղ իր մանիպուլյացիան կա որպես այդպեսին։ Ուրեմն թուրք ադրբեջանական տանդեմին է, որ չունենալով այդտեղ միջանցք բառը եւ հետևաբար դրա իրավական տարբեր հնարավոր գործիքները, սա բերեցին բառակազմի մեջ հանրային օգտագործման, միջազգային օգտագործման, ներմուծեցին միջանցք ձևակերպում, ի դեպ մեծ հաջողությամբ, քանի որ հակադրությունն էր դենց առանձնապես, հա, արդյունավետ չէր, այդ էլ բավարար չի, Շուշիի դեկլարացիա ստորագրեցին, որտեղ սրան տվեցին արդեն իրավական կարգավիճակ, որտեղ Շուշիի դեկլարացիայի վավերացումից հետո 2-3 օրենսդրության մաս է, իր մեջ ներառող է, այսպես կոչված, Զանգեզուրի միջանցք ասվածը, հա, Հայաստանին, ուրեմն ստորագրվել է մի փաստաթղթի տակ, որտեղ սև սպիտակի վրա գրված բաներ կան, եւ հետո ասվում է, որ չէ, մենք դες բանի հետ կապ չունենք, այսինքն ստորագրողը նույնն է, չի փոխվել էլի, որ ասենք օրինակ եկել է նոր իշխանություն ու ասում է դա իմ համար անընդունելի է, չկա ասած, այսինքն նույն ստորագրողը նույն թղթի հետ կապված սկսում է ինչ-որ տարբեր հայտարարություններ անել, այդ կողքից տպավորություն է ստեղծվում, որ երևի այդ մարդիկ կարծում են, որ հասարակության առյուծի բաժինը կարդալ չգիտի, կամ գրել չգիտի, չգիտեմ, այսինքն ես ուզում եմ դուք պատկերացնեք այս ողջ մանիպուլյացիաների դաշտը ընդամենը այդ մի կետի հետ կապված, որպեսզի հասկանանք։ Հիմա մանիպուլյացիայի երկրորդ փուլ։ Բացառված է, որ Հայաստանի տարածքային ամբողջական իշխանությունների ասածն եմ ասում, տարածքային ամբողջականությունը խախտվի, այդ սկզբունքները փոխադարձություն, սուվերենության ներքո եւ այլն, եւ այլը ձերքի հետ ժամանակ առ ժամանակ դա կարող է լինի առանցին համաձայնագրով պարզեցված կարգերի հետ կապված կարելի է քննարկումներ ունենալ։ Դա արդեն իսկ վազացում է։ Ահա, հիմա այսինքն ժողովուրդ ջան, ինչ ենք անում, մի հատ եկեք հասկանանք, հա։ Այսինքն հիմա պիտի գնանք հերթական անգամ թուրք-ադրբեջանական պահանջների բավարարմանը, բայց իրան ինչ-որ փաթեթավորենք, նո մոտավորապես սենց, հա, ծաղիկը փաթեթավորենք, չգիտեմ, ինչ-որ դրա հետ ոչ մոտիկ մի բանի փաթեթավորումով կամ տուփով, դա է անում իշխանությունը։ Դե հիմա ես դեզ նոր չեմ ասում, միջանցքը փաթեթավորում է պարզեցված ռեժիմ բառով փաստորեն։ Հիմա այդ պարզեցված ռեժիմ ասացի տակ, պարզա չէ՞, որ առավելևս եթե դա առանձնացվի խաղաղության պայմանագրից, ինչպես արդեն խոսվում է սահմանազատման եւ սահմանագծման առանձնացման մասին, առանձնացման ներքո այդ բանակցություններով այդ պարզեցում ասվածը ուր է տանելու, ինչ աշճանի է հասցնելու։ Եվ ինչու դա պետք է տարբերվի Հայաստանի մնացած ճանապարհներից, Հայաստան-Վրաստան ճանապարհից եւ այլն, ինչու՞։ Բոլոր, հա, հիմա հարց, հա, այդ պարզեցումների ներքո ինչքան են գնալու նրանց ախորժակը բավարարելու եւ արդյունքում հետո բովանդակության մեջ, ոչ թե անվան, դա համապատասխանելու է այդ ամբողջ օրը կուրս ծեցվող հայտարարություններին, որ մենք ոչինչ չենք տա եւ այլ եւ այլ։ Հարցա, չէ՞։ Այսինքն արդյոք Ադրբեջանը ուժով հետո չի վերցնելու այն, ինչը չես բավարարի։ Չէ, սա հարցի լրիվ ուրիշ կողմ է։ Այսինքն սա շատ, հիմա դուք շատ գլոբալ խնդիր մտաք։ Պարզեցեցիր, բայց մի քիչ էլ պարզեցու, լավ չես պարզեցել, կռվով կգամ։ Դուք հիմա շատ գլոբալ մտաք, հիմա տեսեք, ուրեմն շատ պարզ ընդամենը երկու օրինակի վրա, հա։ Ուրեմն արկայա լինում ստորագրված փաստաթուղթ նոեմբերի 9-20 թվականին, ուրեմն այդ փաստաթղթով ստանձնված պարտավորություններից Ադրբեջանը ոչ մեկը չի կատարում, ուրեմն հիմա հարց, եթե մենք սա ունենք որպես նախադեպ, ունենք որպես օրինակ, այդ որտեղից է այդ վստահությունը, երաշխիքը, որ Ադրբեջանին իր գործողությունների մեջ պահող է լինելու որևէ ստորագրած նոր թուղթը։ Որտեղից է։ Կամ խնդիր երկրորդ՝ պահված կեցված ՀՀ իշխանությունների։ Դու փաստաթուղթը ստորագրում ես, փաստաթուղթը ստորագրելուց հետո այդ մարդիկ իրենց ստորագրածը չեն իրականացնում, դու գնում ես նոր պայմանավորվածություն ես ձեռք բերում։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, հա, օրինակ առաջի եւ մեծագույն շանսերը Ադրբեջանին փորձելու բերել պարտավորությունների կատարման դաշտ, բաց են թողնվել անմիջապես 21 թվականի հունվար-փետրվար ամիսներին։ Ինչով? Ձեռք բերելով նոր պայմանավորվածություն, երբ որ կողմը չի կատարում նախորդը։ Հարց եմ տալիս ձեզ, կա էստեղ դրամաբանություն։ Հիմա պատկերացրեք, դուք ձեր հարևանի հետ ինչ որ վեճ ունեք, հետո նստում եք, պայմանավորվում եք ինչ-ինչ հարցերի շուրջ, դուք ֆիքսում եք, դա ապացուցվում է բոլոր հնարավոր եղանակներով, որ այդ հարևանը այդ պայմանավորվածությունը չի կատարում։ Հիմա դուք եթե անգամ այդ հարևանի հետ նորից նստում եք սեղանի շուրջ,
Դուք խոսում եք նրա չկատարումը բացառելու, պայմանավորվածը կատարելու մասին, թե դուք պայմանավորվում եք նոր բան։ Պարզագույն հարց եմ տալիս, հա, որպեսզի նաև մեզ լսողները մեր հանրությունը պատկերացնի, սա տեսական հարց չի։ Այսինքն դու գնում ես ասելու, օքեյ, ես մարսեցի, որ դու նա չես կատարում։ Սա չի ստացվում մեսիջը։ Սա չի ստացվում ուղերձը։ Գիտես, ես մարսեցի, որ դու նա չես կատարում։ Ցավալի է, որ չես կատարում։ Կարող է մի հատ ուրիշ բան պայմանավորվենք, հանգարս կատարես։ Ուրիշ բանի մասին պայմանավորվեցիք, էդ էլ չկատարեց։ Կարող է հիմա ուրիշ բան պայմանավորվենք, հանգարս կատարես։ Հիմա, ուրեմն մի կողմից էս պայմանավորվում ենք, չես կատարում հանգրվաններն է։ Մյուս կողմից սրա արանքներում ախորժակը բավարարելու հանգրվաններն է։ Քայլ առ քայլ։ Հիմա ես էդ էս հարց եմ տալիս։ Սա կարող է որևէ լավ բանի բերի։ Մի հատ էս ամեն ինչը տրանսֆորմացրեք, միջանձնային հարաբերություններ տրանսֆորմացրեք հեշտ պատկերացնելու համար։ Երկու ծանոթի, երկու հարևանի, երկու գործընկերոջ, չգիտեմ, ինչի վրա ուզում եք տրանսֆորմացրեք։ Այս տիպի ընթացքը իր հետ կարադրական արդյունք բերի, կամ որևէ արդյունավետություն բերի, եւ վերջապես դուրս գանք տեսությունից կամ օրինակներից։ Եթե բերելու լիներ, մենք կհասնեինք Արցախի հայաթափման ու էթնիկ զտումներին, եւ Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ագրեսիային, կամ ընդհանեն օրերի տարբերությամբ Ալիևի հռետորաբանությանը նույն Ջերմուկ քաղաքի նկատմամբ ասվածներին, Երևանի նկատմամբ ասվածներին, եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Լավ, էլ ինչ լինի, որ պարզ ու հասկանալի լինի, որ տապալված է։ Գիծը, քաղաքականությունը, պրոցեսը, դրա տակ դրված, եթե դա կարելի է կոչել գաղափարախոսություն, որովհետեւ դա նոնսենս է, եթե դա կոչենք գաղափարախոսություն, հա, չակերտով ուզում եք օգտագործենք, տապալված է, էլ ոնց են լինում ապացույցները։ Էլ ոնց է լինում համուզվելու խնդիրը։ Դու գլոբալ խաղաղության, այդ արտաքին քաղաքականության մեջ դրվածի մասին եք ասում, այդ դա պայմանագրին հանդադարում։ Նայեք, էլի ուրեմն ես ուզում եմ, որ մենք փաթեթավորում բառակազմ տարբերենք, էլի հիմա գիտեք, կարելի է այդ խաղաղության պայմանագրին անվանել վարդերի մասին պայմանագրեր, մարդիկ էլ այդ կարդալուց հիշեն, որ վարդերը գեղեցիկ էին ժամանակին բուրում, այդ ասոցիացիան ունենա։ Ինչպես միջանցքի պարզած ռեժիմ, նույն բանն է։ Բայց հիմա դրանից բովանդակություն է փոխվում։ Պարզ հարց։ Այսինքն մենք հիմա տեսնում ենք Ադրբեջան պատրաստ ստորագրելու կոլեգիալությամբ, ոչ թե հարկադրանքով, ոչ թե ուժի սպառնալիքով, այլ կոլեգիալությամբ Իշա տարածաշրջանի ներակայուն զարգացման, գլոբալ խաղաղության, մենք տենց Ադրբեջան ենք տեսնում։ Բա հիմա այլ հարցը որտեղ է, այլ հարցը ինչի մասին է։ Հիմա ուզում ես դրա անուն խաղաղության պայմանագիր դիր, ուզում ես ինչ ուզում ես դի, լավ բարերով, հա, ու ամբողջ օրը կուրսկը ծեցի, դրանից բան է փոխվում, լավ։ Լավրովն ասաց, որ Ադրբեջանը պատրաստ է Մոսկվայում ստորագրել, եւ սա վելուցաբաններին տեղիք է տալիս պնդելու, որ մենք այս առումով խաղաղության պայմանագրի ունենք, էլի առերևույթ ռուս, ադրբեջանա-թուրքական ինչ որ տանդեմ կամ համաձայնություն, ի տարբերություն դրա Հայաստանն էլ նույնը արևմուտքի հետ ունի, այսինքն այդ երկու, որտեղ ստորագրվի հարցում, Հայաստանն ուզում է արևմուտքում, այն երեքը ուզում են Ռուսաստանում։ Մեզ այս երկու հարթակներից որը ինչ է խոստանում, այն ինչ մենք չենք գնում Մոսկվա։ Եվ երկրորդ ամենակարևոր հարցը, կներեք, որտեղ էլ որ ստորագրի, նույն արևմուտքը կամ նույն Մոսկվան պատրաստ են դրա երաշխավորը ռեալ դառնալու։ Նայեք, ուրեմն ես շատ կարևորում եմ, որ մենք հարցերին փորձենք անդրադառնալ ոչ թե տեսական, այլ հողի վրա փաստերով։ Հիմա տեսեք, պնդում, որի իսկության հետ, լիարժեք իսկության հետ, կարելի է նաև վիճել, որովհետև դա ամբողջությամբ չի, բայց անգամ այդ պնդումը վերցնելով, որ կա հատում շահերի թուրք, ռուս, ադրբեջանական, եւ այս կողմից կար հայ արևմտյան։ Հիմա հարց. Որ կողմն է ավելի արդյունավետ գործում եւ ծանրակշիռ գործում։ Սա է, չէ՞, հարցի իմաստը վերջապես։ Այս հարցը հո զուտ ինչ-որ տեսական կամ մտավարժանքի հարց չի։ Հիմա ես ձեզ հարցին պատասխանեմ հարցով։ Եթե սա է արդյունավետ, այսինքն խնդիր մեկ, եթե այդ պնդումը ընդունենք ճիշտ է, այդ թուրք, ռուս, ադրբեջանական, ստեղ արդեն մոտավորություն կա, ընդունենք, որ ճիշտ է։ Երկրորդ, եթե ընդունում ենք, որ խնդիրը ավելի արդյունավետության մեջ է, ինձ թվում է շատ տրամաբանական է, չէ՞, ո՞ր են արցախցիները։ Այս ձեր ասած դաշինքը պայմանական, Հայաստան արևմուտք կարողացավ դիմագրավել էթնիկ զտմանն ու հայրենազրկմանը։ Եվ եթե չկարողացավ,
ինչ եք էլ ուզում լինի, որ հասկանաք, որ այս կոնֆիգուրացիայով չի ստացվելու աշխատանք։ Չի էլ կարող դինել հետո խաղության պայմանագրի եւ ավտոֆի երաշխավորա։ Հիմա նայեք։ Լավ, մյուս կողմից։ Ես չեմ խոսում, չէ՞, չնայած ամեն կյանքը, ամեն զինվորի մի հատ վիրավորումը մեր համար հասկանում ենք, չէ՞, ինչ կարևորություն ունի, բայց ես ուզում եմ ճիշտ հասկանանք, մենք չենք խոսում մի հատ սահմանային միջադեպի կամ էսկալացիայի մասին։ Մենք ունեցել ենք հայրենազրկում։ Դուք հասկանում եք ինչա դրվել է շարքին ժարին։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Լավ, էլ ինչ լինի։ Այսինքն մենք կույր ենք, չենք տեսնում ինչա կատա, ինչեր կատարվում ժամանակին Վրաստանում։ Մենք կույր ենք, չենք տեսնում ինչա հիմա զուգահեռաբար տեղի ունենում Ուկրաինայում։ Մենք կույր ենք, չենք տեսնում ողջ շրջապատում տեղի ունեցածը։ Հիմա հարց։ Մենք կույր ենք, թե մեզ ծրագրավորել են։ Կամ իրականացնողն էին են ծրագրավորել։ Այսինքն ո՞նց կարելի է այս ամեն ինչը չտեսնել, այնքան չտեսնել, մինչև դա գա քո մաշկին, նույնց եմ կրկնում, հայրենազրկում։ Դարերի ընթացքում արցախցին չի լքել իր հայրենիքը, դարերի։ Հիմա արցախցին իր հայրենիքում չի, իր հայրենի հողի վրա չի։ Լավ, մենք էս կատաստրոֆայի ոչ թե ուրեմն կարճաժամկետ, միջնաժամկետ, էս գլոբալ կատաստրոֆայի չափը, արժեքը գիտակցում ենք, թե չենք գիտակցում։ Լավ, ձեզ կասեմ, բա այնտեղ մեզ ինչ է սպասում այդ պարագան, պան Բեկյան։ Այս մեկը հասկացա։ Ուրեմն հարցը շատ կարևոր բան ունի։ Այնտեղ ու այստեղի մեջ չի այդ հարցը։ Այդ հարցը նրա մեջ է, որ եթե ասենք ինչ որ որոշում ես, որ արտաքին քաղաքական կուրս ես փոխում, որոշում ես, որ քո, չգիտեմ, արժեքներից, քո նախասիրությունից ելնելով եւ այլն, եւ այլն, արժե՞ պարզ խնդիր, անվտանգությունը այն հարցն է, որի հետ խաղում են այլ ընտրանք չունենալով։ Ես ես պարզագույն հարց եմ տալիս։ Անվտանգությունը այդ հարցն է։ Այսինքն երեխան աշճաններով իջնելուց մեկ-մեկ ընկնում է, ծնողը որոշում է երեխային բալկոնից շպրտի դուրս, որ չընկնի աստիճանների վրա։ Շատ կոպիտ եմ ասում, բայց մենք հասկանում ենք, մենք ինչի հետ գործ ունենք։ Քո պետության գոյությունը, քո անվտանգությունը, քո քաղաքացիների սեփական հողի վրա ապրելու խնդիրը։ Եվ ոչ միայն Արցախի կտրվածքով, նույն Հայաստանի սովերեն տարածքում, ուրեմն այսօր օկուպացված տարածքների կտրվածքով։ Այսինքն մենք հասկանում ենք, մենք անվտանգության հետ ինչ խաղեր է տրվում, որը իշտակ գոյութաբանական խնդիր ունի, հստակ ունի։ Ես ինձ նույնպես եմ կրկնում, կատաստրոֆան Արցախ հայրենազրկում։ Դուք ցած չափը պատկերացնում եք։ Հիմա այստեղից առաջանում են ձեր հարցի բոլոր պրակտիկ պատասխանները։ Գնալ Մոսկվա, ստորագրել, բանակցել եւ այլ եւ այլն։ Թեև ասում որ Ռուսաստանը չի ուզում ակամացության կարգը։ Առաջինը դիտակցել ու հասկանալ, որ այսօրվա աշխարհում ուրեմն բարի գեղեցիկ խոսքերով իբրև թե սիրուն աչքերի համար քաղաքականություն չի վարվում։ Առաջինը։ Երկրորդ, չէ՞ ուշ այդ հասկանալու խնդիր չի, բայց ֆիքսում եմ, էլի։ Երկրորդ, հասկանալ, որ ուժային կենտրոնների բախման վրա իրականացվող քաղաքականության պարագայում մնում ես ոտատակ, վրայովդ գնում գալիս են։ Եվ եթե կարողանում ես համադերման վրա աշխատել, աշխատի համադերման վրա, եթե չես կարողանում բախման վրա, դա քո կործանումն է։ Երրորդ էական հանգամանք, հասկանալ, որ անվտանգությունը այն ոլորտ է, այն բաղկացիչը չի, որի հետ նստած զառ են խաղում, չի կարելի։ Չորրորդ, հասկանալ, որ ինչ խնդիրներ էլ գործընկերային դաշտի որ ուղղությամբ էլ կան, դրանք ունեն հնարավորություն բանակցվելու, պայմանավորվելու եւ այլ եւ այլ, եթե ուրիշ խնդիր չես լուծում։ Եթե քո իրական նպատակները ուրիշ տեղ չեն, եւ այս ամեն ինչի հետ կապված ինչ որ տեղի անենում, քո համար նենց իրոք էլի մեկ չի։ Այսինքն ուրիշ հարց ուրիշ հարցը չխառնենք։ Հիմա ստեղից գալիս է երկրորդ խնդիրը։ Չկան հարցեր Ռուսաստանի դաշնության։ Այնքան, այնքան չկան խնդիրներ, շատ-շատ, շատ։ Բայց ես մեզ պարզ հարց եմ տալիս։ Այս ամենի արդյունքում դու փորձում ես, իսկ ինչքան շուտ փորձեիր, այնքան երևի միգուցե արդյունավետությունդ ուրիշ չափորոշիչներով չափվեր։ Դու փորձում ես դիալոգով ինչ որ վիճակի հասնես, թե դու գնում ես թշնամի վերածելու տարբերակով։ Որն ես անում։ Որն ես անում, պարզ։
Եվ այդ ինչ էլ որ անում ես, հետո տակից դուրս գալու խնդիր առաջանալու է, թե չէ։ Իդե որպեսի շատ հստակ լինի իմ ասածը, հա, եթե այսօր վարվեր Հայաստանում քաղաքականություն կապ չունի իշխանությունը ով լիներ, օրինակ Միացյալ Նահանգներին թշնամի դարձնելու, ես ես նույնը ձեզ կասեի։ Ասում եմ, բայց Մոսկովան հարթակում մեզ լավ բան չի սպասվում, որովհետև ռուս-ադրբեջանական է հակամարտու համաձայնություն։ Չէ, ես ձեզ օրինակը բերեցի, չէ ձեզ նորացած հարթակներից լավ բան սպասվողը ինչ բերեց։ Օրինակով եմ, չի ասում, տեսական չեմ ասում։ Կամ այսօր մենք ունենք իրավիճակ, Ադրբեջանը հրաժարվում է արևմտյան հարթակներին առանցելուց։ Լավ։ Այս էլ ֆիքսենք, չէ՞։ Հիմա ո՞ւմ հետ էս բանակցում։ Այսինքն, տեսեք, ես էլ եմ ուզում դուք տրամաբանության բեկումը եւ այս ամբողջ իրավիճակի ուրեմն ձախողելը, որպեսզի պարզ հասկանաք։ Մի կողմից դու հայտարարում ես, որ դու խաղաղության պայմանագրին կողմ ես, դու խաղաղության օրակարգում ես եւ այլը եւ այլը, բայց քո համար կրիտիկական է եւ եզրային պայմանը շատ կարեւոր, որ դա պիտի ունենա երաշխավորներ, քանից քանսից է ասվել, քանի անգամներ։ Մյուս կողմից, ուրեմն դու ասում ես, իմ համար կարեւոր չի ձևաչափներու հարթակները, իմ համար կարեւոր է ուրեմն բովանդակությունը, եւ երկում առանց իբրև կամ իրականում առանց միջնորդի հանդիպումներով փորձում ես առաջ գնալ։ Հիմա դու ուզում ես երաշխավորներ ինչի համար։ Իսկ եթե դու Ադրբեջանի նկատմամբ ունես այն վստահությունը, որ կարելի է երկողմով գալ հասնել, փաստաթուղթ ստորագրել եւ նա կիրառվի, կյանքի կոչվի եւ այլն, եւ ինչ ես երաշխավոր ուզում։ Եթե դու երաշխավոր ես ուզում, հետեւաբար դու ես վստահությունը չունես։ Իսկ եթե դու ես վստահությունը չունես, դու առանցին երկում բանակցություններով ինչ արդյունք ես ակնկալում։ Տեսակետը գիտեք որ պարզա, չէ՞։ Գիտեք որ ասում են, կարող է ոչ Մոսկվա, ոչ Արևմուտքը չստանձնել այդ երաշխավորի դերը, եւ մենք կրկնենք առաջին հանրապետության սխալը, եւ որպեսզի չկրկնենք, կա նման տեսակետ։ Եկեք անգամ զիջումների ինչ-որ ցավագին բաների գնով, բայց ուղիղ բանակցենք եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իսկ որտեղ է գրված այդ զիջումների չափը, տեղը 1։ Որտեղ է գրված, որ քո զիջումները նրա մոտ, ինչից սկսեցինք մեր զրույցը, չի գրգռում ախորժակը եւ պահանջում նոր զիջումներ։ Որքա դիջան, տեսեք, մենք նոր խոսում էինք ընդհանրապես մի քանի օր առաջ, Ադրբեջանի նախագահը խոսում է Ջերմուկի եւ Երևանի մասին։ Բաց, այսինքն, լավ, ի՞նչ լինի, որ մենք պատկերացնենք, որ մենք հասկանանք եւ գիտակցենք, որ սա ճանապարհ չի։ Սահմանադրությունն էլ փոխի։ Հա, դու տեսնում ես, չէ՞, գործընթացը։ Ուրեմն նախագահական նստավայրի նկարները փոխի, Արարատ լեռը հանգար Չերևա։ Ո՞ւր ես բերելու հասցնես։ Հարց եմ տալիս։ Որվա անընդհատ դրատակ դնելով, ասես տակից հասցնելով, որ ես ամեն ինչ արվում ա, որովհետև հակառակը դիտվում ա պրովոկացիա, եւ դա կարա խաթարի մեր խաղաղության օրակարգը, այն նույն հաջողությամբ պրովոկացիա կարա դիտվի, եթե դուք ձեր տանը տան պատուհանի վրա, օրինակ Արարատ լեռը նկարեք։ Հետո պարզ հարց եմ տալիս, հետո, այսինքն, ինչ լինի, որ հասկանալի լինի, սա ճանապարհ չի։ Կամ, եթե ուզում եք, սա ճանապարհը դեպի չգոյություն Հայաստանի պետության եւ պետականության ընդհանրապես։ Որտեղ իսկով ասեց, որ դիմացիների համար այս դեպքում թուրք-ադրբեջանական տանդեմի մի հատ ինչ որ կարմիր գիծ կա, որ ո՞նց էին ասում, Արցախը հանձնենք, հանգիստ ապրենք, թե ինչերը հանձնեն սրանք մենք, որ հանգիստ ապրեն։ Իսկ այդպես կարմիր գիծ։ Սամուցից խոսեցիք, եկեք դրանով էլ ավարտենք, սամուցի փոփոխությունով, փոքամ նոր ընդունելով ավելի ճիշտ, այդպես է ասում, արդյոք Փաշինյանը փակում է երրորդ հանրապետության էջը նման տեսակետ, կամ ընդհանրապես հանրապետությունը, երրորդ հանրապետությունը փակում ենք, բացում ենք նոր Հայաստան եւ չորրորդ հանրապետություն։ Արդյոք նման բանն են ուզում անել, դրանից բխող, ասենք, հետևանքներով, սպառնալիքներով, միգուցե օգուտներով նոր սահմանություն գրել են նոր պետության մասին է գտել։ Ես ուրեմն ձեր լավատեսության վրա չասեմ զարմանում եմ, բայց բազա, չէ՞, լավ։ Ուրեմն, տեսեք, Սահմանադրությամբ փոխելու խնդրին անդրադարձերը սկսվեցին, եթե չեմ սխալվում, 2021 թվականից։ Ուրեմն, բայց այն ժամանակ դա ինչ-որ ձևով հենց քողարկվում էր, ուրեմն
Հանրությանը գտնում էին երևի, որ պատրաստ չեն լիարժեք ուղերձը տալու, իբրև թե կառավարման ձևի փոփոխության խնդիրներին առնչության հետ կապված։ Ժամանակի ընթացքում այս թեման անընդհատ զարգացվում էր, զուգահեռ մենք ունեցանք Ադրբեջանի նախագահի ուղիղ պահանջը դրված սահմանադրության փոփոխության վերաբերող, չգիտեմ հիմա էլ նույն այդ խաղաղության պայմանագրում այս հարցը ինչքանով ներառած են, չներառած են, չգիտեմ, հա, բայց եկանք հասանք այն կետին, որ ընդամենը վերջերս արդեն այդ քողարկման հիմնական շերտն էլ վերացվեց, հիշեցնեմ, ասվեց, որ կառավարման ձևի հետ կապված խնդիր չկա, խորհրդարանական ամենը լավնա, բայց մենք գնում ենք փոփոխության լեգիտիմության համար։ Հիմա եթե դուք սա միավորում եք մնացած բոլոր հնչած մտքերի հետ, այսինքն օրինակ հայրենիքը պետությունն է, պետությունը հայրենիքն է, 29-ը, 29-ը, 29-ը եւ այլն, հետեւաբար այդ լեգիտիմությունը աստվածի մեջ դրվում է, որ որևէ այլ գործընթացի, որևէ այլ ակնկալիքի, որևէ այլ պատմական արկա կամ ապագա, հա, էլեմենտի հետ առնչությունները զրոյացվեն։ Ինչ է սա նշանակում սահմանադրության լեզվով, շատ պարզ բան, հա, սահմանադրությունը ունի նախաբան, որը ի դեպ փոփոխությունների ժամանակ փոփոխման չենթակա հատված է, ֆիքսում ենք, դրա համար նորն են, եւ նախաբանը ունի հղում անկախության հռչակագրին։ Երրորդ հանրապետության հիմքերը անկախության հռչակագիրն է ու սահմանադրությունը, որը կապած է անկախության հռչակագիրին։ Պատկերացրեցինք հիմա, որի մեջ էլ կան երկու կարևորագույն էլեմենտներ, վերաբերող Արցախին, վերաբերող Հայոց ցեղասպանությանը։ Հիմա, երբ որ դու սա ուզում ես զրոյացնես, փոփոխությամբ չես կարող շարժվես, որովհետև դու գնում ես այդ նոր սահմանադրություն ընդունելու ճանապարհով։ Հիմա պարզատակը իմաստն նպատակը, պարզա, որ էլի սպասարկումա դիմացի կողմից եկած հարկադրանքի, հստակա թե չէ, արդյունքում ոչ մի օրգանական կապ արդեն երրորդ հանրապետության հետ չես ունենում, եւ հիմա ուզում եք դա անվանեք չորրորդ հանրապետություն, չես ունենում նաեւ օրինակ այն տարածքները, որտեղ իմ ադրբեջանցիներն են կանգնած, եթե դա կլինի անկախ երկիր, կմնանք որպես պետություն, երևի դա կանվանենք չորրորդ հանրապետություն, չգիտեմ, եթե մոտները այդ գործընթացը աստված մի արած է հաջողի, այսինքն սա է նպատակադրումը, եւ այս ուղերձները իրենց վրա այս բեռը ունեն, եւ այս բեռից ամենաառաջինը եւ ամենագլխավորը շատ հստակ հարկադրանքը թուրք-ադրբեջանական տանդեմի, հերթական հարկադրանքը թուրք-ադրբեջանական տանդեմի։ Այսինքն դա նշանակում է նաեւ, որ ասում եք օրգանական կապը կորում է, եթե բերենք հողի օրինակի վրա, կոնկրետ հողի վրա, գետնի վրա, դա կարող է նշանակել, որ օրինակ այս չորրորդ հանրապետությունը պայմանական կապ չի ունենալու, օրինակ ջերմ տարածքներ զավթած Ջերմուկի մոտ, Ադրբեջանի կողմից զավթած հայկական տարածքների հետ։ Ես այդ պահին, եթե իրանք գան հասնեն այդ հանրակրվեի օրվան, ես չգիտեմ մենք ինչ Հայաստանի հանրապետություն ենք ունենալու, փաստացի ինչ տարածքով, չգիտեմ։ Հիմա դուք մեր փաստացի տարածքը այս պահին գիտեք, ինչքանով որ ասել է իշխանությունը, 29800-ից հանած ինչ որ բաներ, 200-250 տարբեր թվերի կիլոմետր է, հավաքությունները հնչով լսում եք, ունեք վստահություն, որ դրանք ընդհանրապես տեսական մտավարժանքներ են, դատելով փորձից ոչ, հետևաբար ձեր ասած այն X պահը, եթե գա այդ X պահը, որ հանրակրվեի սահմանադրության հետ կապված, մենք ինչ Հայաստան ենք ունենալու, ես չգիտեմ, որովհետև այս քաղաքականության արդյունքում, ես նորից եմ կրկնում, այս գիծը, որի չեն կարողանում որևէ կերպ, դրա համար երևի խիզախություն պետք, կործանումը չստացվելը եւ այլը ֆիքսել ընդունել, կամ շատ էլ լավ գիտեն, նորից եմ կրկնում, դա լրիվ ուրիշ հարց է, հա, այսինքն այս ճանապարհը ոչ մի լավ տեղ տանող ճանապարհ չի, իր ամեն հանգրվանով, իր ամեն օրով, իր ամեն լրացուցիչ կատարված քայլով, գործողությամբ եւ այլը եւ այլը, ես այլ մի հարց է, էլի, այսինքն կայունության աստիճանը, հենքերը, ինչի վրա հենվում ես, այն կարգի են խարխլված, որ այդ կետին հասնելուց ինչ կլինես, միայն Աստված գիտի, բայց զուգահեռ գործընթացներն են իմորացեք, էլի, այսինքն էլի տարաբնույթ ոտնձգություններ մայրաթորի նկատմամբ, ուրեմն հայոց պատմության վերափոխում եւ այլը,
հետո կլինի աշխարհագրության, հետո կլինի այդ կադաստրի թղթի տարբեր վարիացիաներ, անուն այդ բոլորի անունը կդրվի լեգիտիմություն, ինչպես հիմա դրվել է։ Անընդհատ ժողովրդին կսրսկվի, որ այս ամեն ինչը արվում է, որ դու խաղաղ ապրես, կկորի արանքում հարցը որտեղ ապրես։ Հիմա Արցախի դեպքում կորավ այդ հարցը որտեղ ապրես, չէ՞։ Այս պահի դրությամբ եմ ասում։ Խաղաղ ապրես քանի հազարի վրա, հա, քանի կիլոմետրի վրա, կարևոր խաղաղ ապրես, նայեք։ Ինչ ապրես, արտագաղթես կենա ասում։ Այսինքն նույն Արցախին ես որևէ կերպ չեմ համարում այժմ շրջված եւ այնտեղ բավական լուրջ պայքարի դաշտ կա, հարցը դա չի, բայց ես այս պահի դրությամբ ասում եմ։ Այսինքն տեսեք ոնց են տրանսֆորմացվում խնդիրները։ Հետո կարող է քեզ փող տանք։ Հիմա լավ ի՞նչ կապ ունի, որ ոտիդ տակ հող չի լինի, տունը քոնը չի լինի, եւ այդ փողով, չգիտեմ, այն մնացած քանի հազարի վրա կտեղավորվես, կամ դե լավ 6000-ի վրա քեզ տեղավորում էլի։ Այդ փողը կվերցնես, դու կգաս կյանքդ կդասավորես։ Եվ այլը, եւ այլը, եւ այլը։ Շնորհակալ եմ։ Ոչ լավատեսական, բայց իրատեսական նոտայով ավարտենք։ Կիզակետում այսօր Հայաստան Վերլուծական Կենտրոնի խորհրդի նախագահ Կարեն Բեքարյանն էր, հիշեցնեմ, որ Կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան հալիքին։ Կհանդիպենք։